Հարցակնան նախ շնորհակալություն այս հնարավորության համար։ Դուք Հայաստանի արտգործնախարարի պաշտոնը նշանակվեցիք մայիսին հայաստանյան բուռն իրադարձությունների ֆոնին։ Այդ որոշումը կայացնելիս ձեզ համար ինչն է կարևոր եղել։ Պատրաստակամությունը պատասխանատվություն կիսելու մասնագիտական կարգավիճակով քաղաքական պատասխանատվություն կիսելու եւ պատասխանատվություն վերցնելու կարողությունը դրա գնահատականն էր ամեն ինչի հիմքում։ Դուք 91-ից համակարգում եք գտնվում 2011-ից 14 թվականներին Հայաստանի արտգործնախարարի տեղակալն եք եղել։ Այս պաշտոնում արդեն արտգործնախարարի պաշտոնում ձեր նշանակում, ձեր պաշտոնավարումը քաղաքական Հայաստանի քաղաքական արտաքին քաղաքական կուրսի փոփոխություն մտցրել է մոտեցումների առումով։ Թե ուղղակի արտաքին քաղաքականությունը Հայաստանի շարունակվում է իներցիայով, այնպես ինչպես նախկին 20 տարի։ Գիտեք, ասեմ ձեզ, որ Հայաստանի քաղաքականությունը իներցիայով չի շարժվում։ Հայաստանի քաղաքականությունը շատ հստակ եւ զգուշավոր եւ մտածված հաշվարկ է մեր անվտանգության ճարտարապետությունը կառուցելու առումով։ Հիմքում դրված է Հայաստանի Հանրապետությունը իր շահերը։ Երբ որ խոսում ենք անվտանգության մասին, երկու բաղադրիչը նկատի ենք առնում երկու բաղադրիչը անվտանգության, պաշտպանական անվտանգությունը եւ զարգացման անվտանգությունը։ Եվ այդ առումով հիմքում դրված է ինչպես ենք մենք կարողանում մեր Հայաստանի մեր ներուժով ապահովել մեր երկրի բնականոն զարգացումը իր անվտանգության ճարտարապետության կոնտեքստում։ Մենք աշխարհի մաս ենք կազմում, ապրում ենք մի յուրահատուկ տարածաշրջանում եւ այս բոլորը միասին պահանջում են, որպեսզի մենք հաշվարկենք այն ընդհանուր ճարտարապետությունը միջազգային հարաբերություններում, որոնք ծառայում են մեր ներքին նպատակները առաջ տանելու, մեր ներքին նպատակները համալրելու, համախմբելու այդ մեր արտաքին քաղաքականության, արտաքին աշխարհի հետ հարաբերությունները ծառայեցնելու մեր նպատակներին եւ հարաբերվելիս հաշվի առնելու ինչպես ենք մենք կարողանում տարբեր լծակներ, տարբեր գործիքներ, տարբեր ուղղություններ ծառայեցնել մեր նպատակներին։ Այդ իմաստով որ Հայաստանի քաղաքականությունը ինքը հայամետ է։ Ինքը նկատի ունի մեկ բան՝ Հայաստանի ազգային շահը։ Եվ այդ ճարտարապետությունը կառուցվել է շատ մտածված, շատ զգուշավոր, առավել եւս հիմա, երբ որ մենք ապրում ենք բավական այսպես տուրբուլենտ աշխարհում, բավական անկանխատեսելիության մակարդակը շատ ավելի երևելի է, եւ այդ առումով բնական է, որ մենք պետք է շատ հստակ լինենք, որքանով ճիշտ ենք գնահատում այն տարբեր նոր մարտահրավերները եւ հնարավորությունները, որոնք ծառայեցվելու են մեր ազգային շահերին, մեր ազգային նպատակներին։ Նորից եմ ասում, մեր պաշտպանական անվտանգությունը եւ մեր զարգացման անվտանգությունը համապարփակ պահելու առումով։ Եվ այդ առումով, որ մեր քաղաքականությունը մենք այս կառավարության ծրագրում արտահայտվել էր իր շարունակականությամբ։ Այսինքն որևէ կտրուկ քայլեր չեն ներմուծվել նոր կառավարության քաղաքականության մեջ։ Դա չի նշանակում, որ չեն ներմուծվել նոր շեշտադրումներ։ Առավել ևս շեշտադրումները վերաբերվում են նրան, որ Հայաստանի ազգային շահը առավել շեշտադրված է մեր քաղաքականության կառուցման մեջ։ Եվ նախաձեռնողականությունը վերաբերվում է նրան, թե որքանով մենք ավելի համարձակ եւ որքանով ենք ավելի ներգրավող գործընթացներում, որոնք կարող են ծառայեցնել այլ ավելի լավ մեր ազգային նպատակներին եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները, ԵԱՏՄ-ում եւ ՀԱՊԿ-ում մեր անդամակցությունը, Եվրամիության հետ մեր հարաբերությունները, Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունները, տարածաշրջանային քաղաքականությունը, որտեղ առավել զգայուն է, առավել շեշտադրված են բնականաբար
հարաբերությունները Վրաստանի Իրանի հետ, որպես հարաբերություններ, որոնց հետ մենք ունենք բավական լայն օրակարգ հարաբերությունների, մենք մեր կարևոր ուղղությունները, որոնք վերաբերում Չինաստանին, Հնդկաստանին, Ճապոնիային, արտահայտված է ծրագրում, Մերձավոր Արևելքը, որտեղ նորից ունենք հստակ օրակարգ, որտեղ անմիջապես Հայաստանի եւ հայ ժողովրդի ազգային շահերին վերաբերող հարցեր կան։ Եվ այլն։ Այս ամենը շրջանակները իրենք կառուցած են Հայաստանի շուրջ, կիզակետում Հայաստան։ Նոր կառավարության ձևավորումից հետո նկատի տարբեր հայտարարություններ հնչեցին Ռուսաստանից պաշտոնական մակարդակով։ Հիմա ինչպիսին են Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները վարչապետի եւ Ռուսաստանի վարչագույն իշխանության ներկայացուցիչների հետ, ձեր եւ ձեր գործընկերոջ հետ, հայ-ռուսական հարաբերություններում մի պահ շատ խոսվեց, որքան բարդ հարցեր ակտահարվել է այդ շրջանը։ Գիտեք ինչպես շատ հետաքրքիր է ձեր հարցը այն առումով, որ իհարկե այն ինչ որ կատարվում էր Հայաստանում, ինքը համեմատության մեջ էր դրվում տարբեր գործընթացների հետ, որոնք տեղի են ունեցել նախկինում այլ շրջաններում, այլ տարածքներում, այլ երկրներում, այո, եւ իհարկե հասկանալի է, շատ կանխատեսելի է, որ պետք է հարցեր առաջանային, որքանով է Հայաստանը մտադիր վերանայելու իր այդ ճարտարապետությունը, արտաքին քաղաքականությունը։ Եվ այդ առումով ասեմ, որ իրենք ամենավստահելի, ամենահամոզիչ պատգամը այս ամենի մեջ կար այն, որ սա բնական պատգամ էր այն առումով, որ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունը շեշտադրել էր մեկ հստակ պատգամ, որ սա խիստ ներքաղաքական հայաստանյան հայ ժողովրդի հարց է։ Ես հաճախ նույնիսկ գրում եմ այն ժամանակ, երբ որ 100,000-ավոր մեր հայրենակիցներ դրսում արտահայտում էին իրենց դիրքորոշումը, իրենք առաջնորդում էր այս երևույթը եւ ոչ մի այլ խորհրդանիշ։ Սա խիստ ներքաղաքական հայաստանյան հայ ժողովրդի հարց էր եւ մնում է այդպիսին։ Մենք ի վերջո սա արտահայտում էր այն, որ այս երկիրը ձևավորել է մի մոդել քաղաքական, քաղաքատնտեսական եւ այլն, մի մոդել, որի հիմքում դրված է ժողովրդավարություն, ժողովրդավարության ինստիտուտների զարգացում, այս հեղափոխությունը վերաբերում է նրան, որ ժողովուրդը ուզում էր շատ ավելի արտահայտված, շատ ավելի ամուր, շատ ավելի հստակ ժողովրդավարական համակարգ այս երկրում։ Այս մոդելն է, որը մենք ուսում ենք մեր համար 91 թվականից ի վեր։ Մենք ունեցել ենք շատ այսպես ոչ այդքան հեշտ զարգացում, բայց մենք ունենք այդ ինստիտուցիոնալ զարգացման տրամաբանությունը։ Եվ սա ներքաղաքական հարց է։ Բայց մենք պետք է նաև համոզիչ լինենք մեր բոլոր գործընկերներին, որ Հայաստանը իր արտաքին քաղաքականության մեջ չի ասում մի բան եւ մտադիր է անել մի այլ բան։ Երբ որ մենք արտահայտեցինք մեր նպատակները մեր կառավարության ծրագրում, մենք դա նկատի ունենք։ Բայց երևի թե նաև անհրաժեշտ է ժամանակ, որպեսզի մեր գործընկերները հասկանային, որ մենք իրապես դա նկատի եւ ոչ այլ բան։ Հիմա հասկացել։ Եվ սա համբերության եւ հետեւողականության հարց է, որը ժամանակ է պահանջում եւ մենք շարունակական աշխատանքի մեջ ենք գտնվում։ Այո, ես վստահորեն կարող եմ ասել, որ այս շրջանում մենք կարողացանք հասնել մի հանգրվանի, երբ մեր մտադրությունները, մեր մտադրության ինչպես ասեմ, տրամաբանությունը, ազնվությունը հասանելի է մեր գործընկերներին, բոլոր ուղղությամբ աշխատել, շարունակական, համբերատար, հետևողական եւ մտադիր ենք դա շարունակել։ Մեր նպատակները շատ հստակ են, որտեղ նորից եմ ասում, դրա հիմքում դրած այն, որ սա ծառայում է մեր ազգային շահերին։
Սա ծառայում է մեր անվտանգության եւ նորից եմ ասում իր բոլոր բաղադրիչներով անվտանգության պաշտպանական եւ զարգացման անվտանգության օրակարգը համալրված պահելու առումով, երբ մեր արտաքին հարաբերությունները ծառայում են այդ նպատակին։ Պարոն Մնացկյան, նոյեմբերի 8-ին Աստանայում ՀԱՊԿ ժողովում չորոշվեց գլխավոր քարտուղարի հարցը, ըստ ամենայնի վերջնական որոշում ակնկալվում է դեպի 6-ին Սանկտ Պետերբուրգում։ Որոշումը կայացնել ակնկալվում է։ Ամեն դեպս 100%-ով չի աշխատում լինի, այսպես ասած, ամեն դեպս ես հանդիպել եմ, որ հնարավոր է դեկտեմբերի 6-ին այդ հարցը հստակեցում, այդ հարցը մեջ լինի։ Հայաստանը կարողանալու է պահպանել ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնը, ինչը կատարվում հիմա դեկտեմբերի 6-ի այդ քննարկումից առաջ կոնկրետ հայկական կողմի ծրագիրը որն է։ Շնորհակալություն, որ գիտեք ձևակերպում եք հարցը այնպես, որ նա հարցը ուղղված է կազմակերպության գլխավոր քարտուղարի հարցին, ոչ թե որտեղ ես խնդիր եմ ունեցել առնչվելու որոշ մեկնաբանությունների կամ ընկալումների, որոնք շեղում են, այսպես ասած, շեշտադրումները։ Ոչ նախագահության մասին է խոսքը, ոչ Հայաստանի ներկայացված լինելու մասին է խոսքը, այլ կազմակերպության գլխավոր պաշտոնի, գլխավոր քարտուղարի պաշտոնի մասին է խոսքը։ Գիտեք, որ ՀԱՊԿ-ի շրջանակներում ներկայիս նորմատիվ հիմքերը այնպիսին են, որ ի կատար է դրված է հիմքում դրված է սկզբունք ռոտացիոն սկզբունքը գլխավոր քարտուղարի նշանակման համար, որ 6 անդամ պետություններից յուրաքանչյուրը 3 տարին մեկ առաջադրելու է տեխնացու, որը հաստատվելու է բոլոր 6 պետությունների կողմից, գլխավոր քարտուղարը ներկայացնում է բոլոր 6 անդամ պետությունները, գլխավոր քարտուղարության ղեկավարն է, ինքը ապահովում է քարտուղարության ՀԱՊԿ քարտուղարության բնականոն սահուն աշխատանքը, որը ծառայում է բոլոր 6 անդամ պետություններին։ Կազմակերպության հիմքում 6 անդամ պետություններ են, որոնք իրենց որոշել են ընդունում են միաձայն կոնսենսուս, որը շատ բնականon, նորմալ ընթացակարգ է առավել ևս նման կազմակերպություններ։ Հայաստանը, երբ որ նախաձեռնեց գործընթաց, որը վերաբերում էր գործող գլխավոր քարտուղարի պարտականությունների բաղաժամ դադարեցմանը, մենք առաջնորդվում ենք մեկ կարևոր խնդրով, որ մենք ունենք մեր իրավական բնույթի հարցեր, որոնք առնչվում են գլխավոր քարտուղարին, որպեսզի մենք տարանջատենք կազմակերպությունը մեր ներքին հարցերից, մենք նախաձեռնեցինք այդ բաղաժամ դադարեցման գործընթաց։ Սա արտահայտությունն է մեր այն նպատակի, որ կազմակերպությունը մեր բոլորիս կազմակերպությունը եւ ինքը պետք է դիֆերենցիացնենք, տարանջատենք։ Ներքինը, որտեղ մենք սա էլ մեր համար գերակայություն է, կարևոր հարց է։ Մենք ունենք ներքին իրավական հարցեր, ներքին գործընթաց, այն պայմաններում, երբ որ մենք խոսում ենք օրենքի գերակայության մասին, որ մենք խոսում ենք որոշ իրավական հարցերի մասին մեր երկրի ներսում, այս հարցը առաջացավ մեր ներքին օրակարգում եւ խիստ ներքին հարց է։ Բայց որպեսզի դա որևէ առնչություն չունենա կազմակերպության հետ, մենք նախաձեռնեցինք, որպեսզի զերծ պահենք կազմակերպությունը այս ներքին գործընթացից։ Սա այն է, ինչ որ մենք արեցինք եւ կարող ենք անել ըստ գործող ընթացակարգերի։ Երբ որ ինքը հաստատվում է, ինքը բոլոր 6-ինն է։ Տեսականորեն ցանկացածը կա։ Տեսական։ Հիմա ներկայիս ընթացակարգերը չեն կարգավորում, թե ինչպես վարվել նման դեպքում։ Կարելի է բազմաթիվ այլ պատճառներ, երբ որ գլխավոր քարտուղարը անկարող լինի, իրավիճակի չլինի, իրականացնել իր պարտականությունները։ Բազմաթիվ պատճառներ, որը շատ հեշտ է պատկերացնել։
ինչպես վարվել այդ դեպքում։ Դրա համար մենք շեշտադրեցինք այդ խնդիրը, որ սա որևէ ինչ-որ բան չէ, իրեք աշխարհի վերջ չէ եւ ինչ-որ ճգնաժամային հարց չէ։ Սա պարտադրում է մեզ, որպեսզի մենք կարգի բերենք եւ ավելի ուժեղացնենք մեր նորմատիվ բազը, որ կարող է ավելի էֆեկտիվ աշխատել։ Սա մեկ հարց։ Մյուս հարցը, որ մեր համար այս ամենի մեջ հիմքում դրված է մեկ հարց։ Հապկի արդյունավետություն։ Հապկը որպես կազմակերպություն, հապկի արդյունավետությունը մեր ամենակարևոր հարցն է։ Ի վերջո գլխավոր քարտուղարը ինքը ծառայում է անդամ պետություններին։ Իհարկե, մենք չենք կարող, ես որևէ դեպքում չեմ ուզում, որպեսզի մեկնաբանվի, որ գիտեք, սա այդքան կարևոր չէ։ Չէ, բնական է, ցանկացած կառույց, ցանկացած աշխատող, քարտուղարության ցանկացած աշխատող շատ մեծ կարևորություն ունի, գլխավոր քարտուղարը առավել ևս, որը ղեկավարում է պաշտոն եւ ղեկավարում է քարտուղարությունը եւ ծառայեցնում է քարտուղարությունը անդամ պետություններին եւ իրենց պահանջներին, իրենց միասնական պահանջներին։ Բայց հիմքում նաեւ առաջնային խնդիրը կազմակերպության բնականon արդյունավետ աշխատանքը որպես հավաքական անվտանգություն ապահովող կառույց 6 անդամ պետությունների համար, 6 հավասար անդամ պետությունների համար։ Եվ նորմատիվ դաշտի կարգավորումը դա նույնպես մի քայլ է, որը ել ավելի ուժեղացնում է մեր բնականon նորմատիվ։ Բայց քաղաքական առումով, քաղաքական արդյունավետությունը, գործնական արդյունավետություն, պաշտպանական առումով արդյունավետությունը, դա է մեր առաջնային մեր գերակայությունը կազմակերպության մեջ դա է, որտեղ մենք առավել շահառու ենք, դնում ենք անում այդ հավաքական անվտանգության օրակարգի մեջ, կարողությունների մեջ եւ մենք օգտվում ենք այդ կարողություններից։ Սա է իմաստը համագործակցության, սա բազմակողմանի հարթակ է, որտեղ յուրաքանչյուր պետություն ըստ իր ցանկության, իր ընտրության որոշել է անդամակցել կազմակերպության ընդհանուր էֆեկտիվությունը ավելի կարևոր հարց է, քան ցանկացած ուրիշ հարց։ Ամենաառաջնային հարցն է։ Երրորդ հարցը, որ գլխավոր քարտուղարի այս փոփոխությունը կատարելու համար որևէ կերպ հստակություն չկա, որ 3 տարին շարունակում է պետությունը, թե 3 տարին վերաբերում է անձին։ Իրականում իրավական մեկնաբանությունը հուշում է, որ վերաբերվում է 3 տարի ռոտացիան վերաբերվում է երկրին։ Փորձում ենք միասին բոլորս բանակցել, տեսնել թե ինչպես կարողանալ էֆեկտիվ պահել այդ գործի, այդ ձևաչափը կամ այդ մեխանիզմը, որը վերաբերում է ռոտացիային։ Մենք իրենք անկեղծ ասած շատ հանգիստ ենք վերաբերվում այս հարցին, որտեղ հարցը ուղղակի Հայաստանին վերաբերող չի։ Հայաստան հարցը վերաբերում է կազմակերպության էֆեկտիվությանը։ Մենք ունենք մեր տեսակետները, մենք վստահ ենք, որ մենք հստակ լինենք, որ իրենք մենք պակաս չունենք մարդկային ռեսուրսի եւ ունենք այսպես ասենք, ունենք տեխնացու, այո, եւ շատ վստահ ենք, որ շատ սահուն կարողանալ ենք ապահովել դա, բայց ես հատուկ այս հարցը դրեցի համադրության մեջ, շատ հեշտ կարելի է ասել, գիտեք, թվալ այսպես հերոսի կերպար ընդունել եւ ասել, որ մենք ունենք, մենք մինչեւ վերջ գնալու ենք եւ այո, մենք մինչեւ վերջ գնալու ենք այն առումով, որպեսզի ապահովենք եւ մեզ անհանգստացնող հարցերը ապահովված ունենանք, պատասխաններ ունենանք, այո, եւ սա վերաբերում է մենք անդամ ենք, եւ բոլորի պես հավասար անդամ ենք։ Եվ ապահովենք մեզ անմիջապես հետաքրքրող հարցերի լուծումը, կազմակերպության էֆեկտիվության լուծումը, որպեսզի մենք կարողանանք ամուր պահել այս կազմակերպությունը, որը էֆեկտիվ գործիք է մեր հավաքական անվտանգությունը ապահովելու համար։ Այստեղ ոչ միայն ուղղակի ազգային, այնց է, որը այո, շատ էական է, բայց նույն ազգային մեր նպատակներից շահերից ելնելով, մեր նպատակը նաև ապահոված պահել ամուր հիմքերը կազմակերպության։ Համադրումն է այս տարբեր հանգամանքների, որով մենք բանակցում ենք մեր գործընկերների հետ։ Չպետք է լինի ինչ-որ մեկը, որը դուրս գա պարտված կամ հաղթած կամ եւ այլն, որտեղ դա վնաս է։ Չի լինելու։
Եվ մենք չենք կարող թույլ տանք նման բան, որտեղ դա ուղղակի թույլատնում է կազմակերպություն։ Ես ճիշտ հասկացա, որ Հայաստանի համար ընդունելի կլինի մեկ այլ երկրի տեխնացուի պաշտոնում ուրեմն որոշում կայացվի, եթե քարտուղարը այլ երկրի ներկայացուցիչը, եթե դա ՀԱՊԿ-ի որոշվի, որ դա ՀԱՊԿ-ի արդյունավետության ծառայելու։ Եթե վստահ եմ ինձ ուշադիր լսեցիք, որ ռոտացիան 3 տարվա ռոտացիան վերաբերվում է երկրին, այլ ոչ թե անձին, սա այն հստակ եզրակացությունն է, որը մենք ունենք, իրավական եզրակացությունն է, որը մենք ունենք ներկայիս նորմատիվ հիմքերից, որոնք այսօր մեր առջև առկա են։ Այսինքն 3 տարին դեռևս չի լրացել։